Ուզում եք տեսնեք ու լսեք ավելին, միացեք Կիսաբաց լուսամուտների պաշտոնական ալիքին YouTube-ում, սեղմելով այ այստեղ։ Թվացյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք Կիսաբաց լուսամուտներից։ Ներս բարև ձեզ, դուք միացել եք Երկրի TV 1 Talk Show-ին։ Լենա Գաբրիելյանը 2004 թվականին ամուսնացավ Արսեն Հակոբյանի հետ, համոզված լինելով, որ կկառուցի երազած ընտանիքը։ Սակայն ամուսնությունից 10 տարի անց նրանք ամուսնալուծվեցին և Լենան մնաց մեն-մենակ իր 9-ամյա որդու Ալեքսի հետ։ Շիրակի մարզի Գյումրիի քաղաքապետարանի թույլտվությամբ Լենան որդու հետ բնակություն հաստատեց Բուլվարային թաղամասի 4-րդ շենքում։ 2 տարի անց նրա դռների առաջ հայտնվեց ոմն Կարեն Մանուկյանը, ով հայտարարեց, որ ինքը բնակարանի սեփականատերն է։ Ինչու է այսօր Լենան կանգնած դրսում հայտնվելու խնդրի առաջ, ինչպես է գոյատևում նրա ընտանիքը և ինչու Լենայի նախկին ամուսինը չի մասնակցում որդու կյանքին, կիմանաք Երկրի TV 1 Talk Show-ի տաղավարում։ Միակ լույսը Կիսաբաց լուսամուտներից ներս, հենց միակ լույսի համար էլ դժվարություններով, բայց պայքարում է մեր այսօրվա առաջին հյուրը, դիմավորում ենք Լենա Գաբրիելյանին։ Բարի երեկ։ Լենա, ինչպես հայտնվեցիք այս իրավիճակում։ Այս իրավիճակում հայտնվեցի ամուսնությունից հետո։ 2001 թվականին մենք եկանք Բուլվարային թաղամաս, մամայնքս Բուլվարային թաղամասում գնեցին բնակարան բգվի ծրագրով։ Մենք նախքան այդ ապրում էինք տնակում, տնակից հետո եկանք այդտեղ, մայրիկս գնեց բգվիով այդ շենքում բնակարան։ Բգվն ասված որն է։ Բգվի ծրագիրը դա այն էր, որ սերտիֆիկատ որ տալիս էին, այդ ձևի բնակարան մենք գնեցինք, մայրիկս գնեց։ Այսինքն ձեր ընտանիքը եւս հայրական ընտանիքը եւս հայրական ընտանիքը, այո, երկրաշարժի ժամանակ տուժել էին, պապիկս արդեն մահացել էր, տատիկս մահացած էր, բնակարանը մայրիկս գնեց, ամբողջ այդ դոկումենտները մայրիկիս մոտ էր։ Եկանք 2001 թվականին Բուլվարային թաղամաս, այդ ժամանակ ծանոթացա ամուսնուս հետ, այն ժամանակ 9-րդ դասարան էի, 8-րդ դասարանից ավարտել եմ, չեմ գնացել դպրոց։ Ինչու՞։ Նո, հելա համակարգիչ կուզեի, սորվեի, համակարգիչ գնացի, մի քանի ամիս սովորեցի, հետո դրանից հետո չստացվավ, ինչ որ վարձի խնդիր կար եւ այլն չստացվավ, դրանից հետո արդեն ամուսնուս հետ ծանոթացել էինք Արսենի հետ, սկսեցինք հանդիպելը, հանդիպեցինք… Դուք էիք նրան նկատել, թե նա էր ձեզ… Չէ, նա էր նկատել, թե որ նոր էինք եկել այդ նույն շենքը, իրանք էլ նույն շենքի երկրորդ հարկն էին ապրում, այդպես հարևաններ էինք, այդպես ծանոթացանք։ Հետո տալիս էդ էի ընկերություն անում, տալիս էդ ինչ-որ ընկերուիներ, հարևանի աղջիկներ գնում գալիս էինք իրար տուն։ Դրանից հետո եղավ այնպես, որ ես գնացի Ռուսաստան, մայրիկիս մոտ, մայրիկս գնաց Ռուսաստան աշխատանքի Չուլոշնու։ Ձեր ծնողները բաժանված են։ Ահա։ Դրանից հետո ես գնացի Ռուսաստան, գնացի Ռուսաստան մի տարի այնտեղ աշխատա, հետո Եդեգա, Եդեգա մայրիկիս հետ… Շփվում էիք, բայց Արսենի հետ… Այո, սկզբնականում չէի շփվում, խռովը գնացել էի, չէի շփվում։ Ինչի՞։ Դե իրան մի քիչ լավ չէր պահում, վարկը նորմալ չէր, ես խռովա գնացի։ Ինչով լավ չէր պահում, ինչ էր անում, որ… Դե աղջիկների հետևից շատ կերտար… Խանդի տեսարաններ… Խանդի տեսարաններ, հա, ես էլ թողեցի գնացի Ռուսաստան։ Մեկ երկու զգուշացրեցիք, չհավատաց։ Ստացվավ, ես թողի գնացի Ռուսաստան, գնացի Ռուսաստան, անցավ մի տարի, մի տարուց հետո ես զանգահարեցի, տալիս համարն ունեի, զանգահարեցի, ասի նայեմ ինչպես են, էլի։ Պատահական, որտեղ որ աշխատում էի, իր անգերոջ քերու մոտ էի աշխատում, որ ցեխը, որ ես աշխատում էի, ֆարմերով չի գեի այնտեղ Ռուսաստան։ Դրանից հետո զանգահարեցի, նո սկսեցինք խոսալ նորից։ Խոսացինք, բարի Հայաստան, ամուսնանանք։ Ոնց սկսեցիք բան խոսել նորից, ներեցիք իրեն։ Հա, ինքը ես կվերջացնեմ ամեն ինչը, արի ընտանիք կազմենք, նորմալ ապրենք եւ այլն եւ այլ։ Դրանից հետո եկա արդեն նորից Հայաստան։ Եկա Հայաստան 8-րդ դասարան։ Միայն իր խոստումների համաձայն։
Հա, խոսում ներկու դար որ լավ կեղնի, ոչ մի բան չեմ ենե, նորմալ կաշխատիմ, աշխատանք կգտնիմ, ամեն ինչը կարգին կեղնի։ Իսկ ինչ մասնագետ էր։ Սվարճիկ է։ Երակցող։ Հա, ուտորվա եգած է, եգան պեյտրեցին տարան, մի անգամից խոսացվավ ամեն ինչը Մոսկվայից։ Գյումրիում Բեհովեն ամուսնան։ Նո, կացոնտրեցին ու Սագիշորով, հա, Սագիշորով ինձ տարան իրան 16-րդ հարկից իջել եմ 2-րդ հարկ։ Սկիզբուրս այդ ժամանակ Թուրքիա էր, բայց համաձայնություն տվել էր։ Դրանից հետո ամուսնացա 2004 թվին, որ եկա Ռուսաստանից, ամուսնացա։ Նորմալ հարսի շորով, ամեն ինչով, ամեն ինչ նորմալ էր։ Մինչև մինչև երեխայի ծնվելը։ Ինչքան ժամանակ անց ծնվեց։ Երեխան ծնվել է 2008 թվին։ 4 տարի անց։ Հա։ Չէր ստացվում, թե չէիք ուզում։ Չէ, չէր ստացվում։ Սկզբնականում չէր ստացվում։ Հետո երեխայի ծնվելուց հետո արդեն սկսվեց տան վեճը։ Ո՞ն էր պատճառը։ Ինքը գնում էր խոպան, ամեն տարի գնում էր, ոչ մի բանով չէր օգնում։ Երեխային չէր նայում, զանգում էի, ասում էի, երեխան արդեն պետք է մանկապարտեզ գնա, գումար ուղարկի, որ ես կարողանամ մանկապարտեզ տամ, ես չեմ աշխատում, ստանում էի միայն սոցիալական նպաստը։ Իսկ դուք ապրում էիք ում հետ։ Այդ ժամանակ ապրում էի տեկրս եւ տալս մեզ հետ էին, հլը նախքան երեխայի ծնվելը։ Բասկեսուրը։ Սկեսուրս Թուրքիայում էր, Թուրքիա էր ապրում, այնտեղ էր, այնտեղ աշխատում էր, այնտեղ էլ ապրում էր։ Ինչը, ինչով է զբաղվում նա Թուրքիայում։ Հիմա այնտեղ նա ռեստորանում ինչ որ շփովրի օկնական է։ Միշտ եղել է այդ պաշտոնին։ Չէ, սկզբնականում առևտուր էր անում, աբրանք էր ուղարկում, աղջիկը ծախում էր տալս։ Ну, այդպես գործեր էր անում, աբրանք էր ուղարկում, հետո ասենք օլիֆրեին, այվ չէ, երեխաներն է, ամուսնուն ես ընդհանրապես չեմ տեսել, սկերտար չեմ ճանաչել։ Ուր է բա։ Ասել եմ, որ գնացել է Ռուսաստան ու հետ չի եկել։ Պարզոն երեխայի ծնվելուց հետո, երբ որ սոցիալական պարզապես կարիքներն են մեծանում, շատ լուրջ խնդիրներ եղավ, քանի որ ինքը չէր աշխատում, ես չէի աշխատում, ոչ մեկը չէին աշխատում, երեխան ծնվել էր, երեխային ամեն ինչ անհրաժեշտ էր ու ոչ մի բան չկար, ոչ մի բան։ Ես միշտ ասում եի, գնա աշխատի, գումար բեր, երեխային սա է պետք, երեխային նա է պետք։ Ես միայն սոցիալական նպաստով չէի կարողանում այդ հարցերը լուծել։ Մենք երբ որ ձեր փաստաթղթերն էինք, դա ինչն է հետաքրքիր, որ դուք ասում եք, որ 2004 թվականին Սպիտակ շորով 6-րդ հարկից իջակ 2-րդ հարկ, բայց 2013-ին միայն նոր զաքսավորվեցի։ Այո, ո՞րն էր պատճառը։ Դե ինքը ամեն տարի գնում խոպան գալիս էր, ես ասում եի՝ «Արի զաքսավորվենք», ասում էր՝ «Չէ»։ Ասում եմ՝ «Ինչու՞ չես ուզում զաքսավորվել, ի՞նչն է պատճառը»։ Ասում էր՝ «Չէ, չեմ ուզում» եւ վերջ։ Հետո որ 2013 թվականին եկավ Ռուսաստանից, մի այդ ժամանակ, որ եկավ Ռուսաստանից, ես ասեցի գնանք զաքսավորվենք։ Ասեց չէ, ասի չէ, գնալու ենք զաքսավորվենք։ Գնացինք զաքսավորվանք, մի տարի խոպան գնաց, 2014 թվին հետ վերադարձավ ու արդեն մի տարի ինձ ոչ զանգահարել է, ոչ երեխայից է հարցրել։ Ես տեղեկություն նույնիսկ չունեի, թե ինքը ուրտեղ էր։ Գնացել է Ռուսաստան ու չգիտեմ։ Քրոջ հետ էլ չէր շփվում։ Ոչ մեկի հետ չէր շփվում։ Այդ ժամանակ արդեն քուրն ամուսնացած էր։ Եղբայրը։ Եղբայրն էլ հետը դուրս էր գնացել։ Դուք մենակ եք փաստ։ Ես մենակ երեխայի հետ եմ եղել, հա։ Հետո հայտնվելուց հետո ինչ պատասխանեց, ուր էր այդ 13-ից 14 թվականը։ Խոպան էր գնացել, ասեմ, խոպան էս գնացել, ինչու՞ չես օգնում։ Չէ՞ որ դու դուրս ես գնացել, քո երեխայի համար ես գնացել, գնացել ես, մի քանի կապեկ գումար ուղարկի, ես էլ այստեղ կարողանամ, լույս է պետք մուծել, ամեն հարցը պետք է լուծել։ Ես միայնակ կին ո՞նց լուծեմ այդ հարցերը։ Դրանից հետո, որ եկավ արդեն Ռուսաստանից, ամեն տարի ինքը գնում գալիս էր ու առանց գումարի։ Գալիս էր տուն, գումար չեմ բերել, գործս հաջող չի եղել։ Ну, այսպեսի խնդիրներ, ան դա տարեց-տարի շարունակվել է, 2014-ին դա նորություն չի եղել ձեր։ Չէ, նոր 7 տարի ես ամուսնացած էի, միջես ենք բաժանվելս, 7-8 տարի արդեն ամուսնացած էի, բայց ինքը ոչ մի բանով ասենք։ Լավ։ Ինչ տեղի ունեցավ 2014-ին, որ հասկացաք, որ այսքան տարի դիմացել եմ, համակերպվել եմ, կարիք չկա, ինչ որ հատուկ բան եղավ։ 2014 թվականին արդեն որ ես որոշեցի աշխատել։ Ես ասացի, որին չի օգնում, գումար չի ուղարկում, երեխային տեղավորեցի մանկապարտեզ, նվաստի հարցը նորից լուծեցի, նվաստը կտրել էին նորից, այնպես եղավ, որ նորից տվեցին նվաստի հարցը, երեխային տեղավորեցի մանկապարտեզ ու ես սկսեցի աշխատել Պանիրի գործարանում։
Գյումրիում Պաների գործարան կար, ես այնտեղ մտա որպես հավաքարար, սկզբնականում որպես հավաքարար եմ աշխատել։ Դրանից հետո ինքը եկավ մի տարի անց, նորից եկավ, զանգահարեց ինձ, բա գիտես գալու եմ, ասի ով է զանգահարող, բա ամուսին, ասի ինչ ամուսին էլ, մի տարիք դու կորած ես, ես չգիտեմ դու որտեղ ես, հիմա եկել ես, ասում ես ամուսին դեմ, որտեղ է իրես կան ժամանակ, քո երեխային տեր չես եղնում, ես ամիսը այդ ժամանակ աշխատել եմ 120 000 դրամ գումար, առավոտնից իրիկուն աշխատել եմ, նու այդ ժամանակ ես էլ չընտունեցի իրան, ինքը որ եկավ, ես չընտունեցի։ Բաժանությունը ինչի պատճառով էր։ Բաժանությունը պատճառն էր, որ ինքը դուրսը սիրուի ուներ, դուրսը ընկերուի ուներ, ու պատահական ես հեռախոսային զրույցը լսեցի, լսեցի, որ ինքը այդ աղջիկա հետ խոսում էր։ Ազգությամբ։ Ազգությամբ հայ էր։ Լենա, այսինքն այն ձեր թույլ չտալուց հետո, որ ես ձեր կինը չեմ, այնուամենայնիվ վերադարձավ։ Այո, ինքը նորից հետ եկավ, տեղ չուներ էլ մնալու։ Ստիված եկավ, եղբայրը զանգահարեց, թե Լենա ամուսինդ վերադարձել է Հայաստան։ Ասեց, ինչ անեմ վերադարձելու, ուր որ եկել է, թող այնտեղ էլ գնա, ուրդից որ եկել է, թող այնտեղ է գնա։ Բայց որպես ամուսին ընդունեցիք, թե որպես օտար տղամարդ ընդունեցիք։ Չէ, ընդունեցի ես իրան։ Որպես ամուսին։ Տուն սկզբնականում տուն թողեցի, ասեց, տուն թողեցիր, հետո խոսեցիք, ինչ եղավ, բարձաբանումներ, քննարկումներ։ Ինքը ոչ մի բան ոչ ուզում էր ասել, ոչ էլ օրա։ Ոչ մի բան ինքը չէր ուզում ասել։ Քանի որ ինքը ավտուն էր եկել որպես կարոտած ամուսին, կարոտած հայր, ոչ մի բան չէր նկատվում։ Ոչ մի բան, միայն երեխային էր սիրում, երեխային մի հատ ավտոմեքենա էր առաբերել հետը փոքրիկ, ասեցի խոպանիցս եկե, դա էս բերե երեխային նվեր, այդքան էի հնարավորությունս։ Հետո պատահական հեռախոսի մեջ ես Սապշինյանները տեսա այդ աղջիկա։ Այդ աղջիկա համարի դիմաց գրված էր գործ, ինչ որ գործի տեղից են իրան անընդհատ զանգահարում։ Մի օր գրեցի հեռախոսային հեռախոսի համարը, ինքը քնած էր։ Ես հեռախոսի համարը միջից հանեցի, իմ համարովս զանգահարեցի։ Զանգահարեցի, պատահական աղջիկ է խոսած, ողը սկզբից ռուսերեն խոսած, հետո որ ես ասեցի ռուսերեն, ես էլ խոսացի, ասի դու ճանաչում ես Արսենին, բա հա Արսենն իմ նշանա, մենք նշան դրած ենք եւ այլն, ասեցի ինչպես դե նշան դրած եք, Արսենը արդեն 3 տարեկան երեխա ունի։ Դու ինչպես ես խոսքի նշան դրած, բա ինչ եք խոսում, աղջիկն է չգիտեր։ Նույնիսկ այդ աղջիկան էր ինքը խապե։ Այդ աղջիկն ինձ ասաց, որ ես պատրաստվում եմ երեխա ունենալ նրանից, բա դրան ինչ կասես։ Ես զարմացա։ Եկա տուն ու իրան ասեցի, այսքան պատմությունը դու դրա համար ինձ գումար չէիր ուղարկում, այնտեղ մարդ կար, որ եկու երեխային չես նայում տուն, տանրապես տիրություն չես անում քո երեխային։ Արդեն հղի էր նշանածը։ Դե ես չգիտեմ, ես երկու անգամ հեռախոսային զրույցով եմ խոսած, ասեցի հեռու մնա ամուսնուցս, իմ ընտանիքս մի քանդի։ Ես մի Չէ, նա թեորիապես էր ասում, որ դե ես գիտես մի օր իրարից երեխա ենք ունենալու, թե արդեն փաստ էր, որ ամուսնացած է Արսենը։ Ես նկարեցի մեր ամբողջ նկարները հեռախոսով, հարսանիկի նկարները ամբողջը նկարեցի, ուղարկեցի այդ աղջիկան։ Ասի խնդրում եմ, բաց նաև որ հավատաս, որ ինքը քեզ էլ է խապե, փաստորեն քեզ էլ է խապե։ Որ արդեն եկել էր Արսենը Լեննագան, այս աղջիկն իրան փող էր ուղարկում։ Ռուսաստանից փող էր ուղարկում իրան, եկա։ Իսկ որ Արսենին դու ասեցիր իրողությունը, ինչ պատասխանեց։ Ահա, լավ եմ արել, միշտ էլ անելու եմ ու գնալու եմ։ Դրա համար ինքը հենց սկզբնականում չէր ուզում զաքսվեր ինձ հետ։ Հենց սկզբնականում պատճառը դա էր, որ ինքը ուզում էր այդ աղջիկա հետ զաքսվեր, այդ աղջիկա հետ մնար Ռուսաստանում։ Բայց որ արդեն սկիսուրս միշտ զանգում վիճում էր հետը, դուն տանիք ունիս, երեխա ունիս, միշտ իմ կիսուրս դեմ է եղել մեր բաժանությանը, միշտ դեմ է եղել։ Լենա, ձեզ իրականում ամուսինն է ուզել, թե այդ ընտանիքից ինչ-որ մեկը ուղղակիորեն հավանել է ձեզ, ուզեցել է Հայաստանի։ Չէ, ամուսինն էլ է ուզես, սկիսուրսել է միշտ ուզե, ամուսինս էլ է ուզես։ Կարող ենք ենթադրել, որ օրինակ տալոչ է ձեր ընկերություն է կարել, նա է անընդհատ դրա մասին խոսել, սկեսուրն էլ մտածել է համեստ աղջիկեք բերենք հարս, բայց Արսենը այնուամենայնիվ աչքը դուրս տղամարդ է եղել։ Դուք կլինեք, Նատաշան կլինի։ Այ, իրա համար մեկ էր արդեն։ Հա՞։ Միշտ։ Միշտ է դերը, ես միշտ վիճում էի, որ մի կնա ուշ մի արի տուն, անընդհատ տուն արիքուն տանիքի դերը։ Իսկ կանայք ինչու էին իր վրա ուշադրություն դարձնում։ Ես չգիտեմ, ինքը հակնում կապում դուխին ցանում վրեն, դուրս էր գալիս այն ժամանակ։ Ներկայանալի տղամարդ էր ուզում ասել։ Այո, այն ժամանակ շատ համակրելի, հիմա է շատ երևի փոխվել, հիմա ես արդեն քանի տարի իրան չեմ է տեսել։
Ուր է այսօր իրականում նախկին համակրելի տղամարդը, ինչով է զբաղվում և ինչու սեփական երեխայի մասին նույնիսկ չի էլ հիշում։ Փոքրիկ դադարից հետո տեսեք, թե որտեղ գտանք մենք նրան։ Ապրիլի օրերին բանասպաս։ Միացեք կիսաբաց լուսամուտների պաշտոնական ալիքին յութուբում, սեղմելով հենց այստեղ։ Մարտի 26, ԱՄՆ, Հոլիվուդի թագլյան հանդիսությունների սրահ։ Family Rescue Fund-ը ներկայացնում է թվով երկրորդ Black and White բարեգործական երեկոն։ Դուք կարող եք փոխել մեկ մարդու ճակատագիր ձեր մասնակցությունը բերելով այս միջոցառմանը, կատարելով նվիրատվություն և անձամբ ներկա գտնվելով բարեգործական ձեռնարկին։ Տեղերն ամրագրելու համար զանգահարեք 818-590-4050, 818-399-6060 կամ այցելեք www.frf.am։ Կհանդիպենք մարտի 26-ին Հոլիվուդի թագլյան հանդիսությունների սրահում, երեկոյան ժամը 6-ին։ Family Rescue Fund, միասին մենք կարող ենք ավելի։ Այսօր մեր հյուրը ձգտում է, որպեսզի կյանքի միակ լույսը իր կողքին լինի։ Ինչ դժվարություններ կա նրա կյանքում և ինչն է բաժանում միակ լույսից։ Սա Կիսաբաց լուսամուտներն է, եթե մեզ նոր եք միացել, ծանոթացեք թեմային։ Լենա Գաբրիելյանը 2004 թվականին ամուսնացավ Արսեն Հակոբյանի հետ, համոզված լինելով, որ կկառուցի երազած ընտանիքը։ Սակայն ամուսնությունից 10 տարի անց նրանք ամուսնալուծվեցին և Լենան մնաց մենմենակ իր 9-ամյա որդու Ալեքսի հետ։ Շիրակի մարզի Գյումրիի քաղաքապետարանի թույլտվությամբ Լենան որդու հետ բնակություն հաստատեց Բուլվարային թաղամասի 4-րդ շենքում։ 2 տարի անց նրա դռների առաջ հայտնվեց ոմն Կարեն Մանուկյանը, ով հայտարարեց, որ ինքը բնակարանի սեփականատերն է։ Ինչու է այսօր Լենան կանգնած դրսում հայտնվելու խնդրի առաջ, ինչպես է գոյատևում նրա ընտանիքը և ինչու Լենայի նախկին ամուսինը չի մասնակցում որդու կյանքին, կիմանաք երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Միակ լույսը Կիսաբաց լուսամուտներից ներս մենք վերադառնալով հիշեցնում ենք ձեզ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին Հայաստան և Family Rescue Fund-ի մասին Միացյալ Նահանգներ։ Մենք միասին ենք, որպեսզի կարողանանք օգնել այն ընտանիքներին, որոնք դժվար կարծության մեջ են և ձեր օգնության կարիք ունեն։ Այցելեք մեր webcam-ը հենց հիմա։ Երակի www.frf.am և կատարեք նվիրատվություն, եթե դրա ցանկությունն ունեք։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, միասին մենք կարող ենք ավելին։ Իմանալով, որ կա նրա կյանքում, խոսքը ձեր ամուսնուն է վերաբերում, երեխայի հորը, Սիրուհի։ Այո։ Միանգամից կայացրեցիք որոշումը բաժանվելու։ Այո։ Միանգամից ես, երբ խոսացի այդ աղջիկա հետ, դրանից հետո ես ասացի, որ էլ չեմ կարող քեզ հետ ապրել։ Եթե դու այդ աղջիկան ես սիրում, դու նրա հետ կապ ունես, բա ինքը ինձ գումարով է օգնում, գումար է ուղարկում։ Ամեն ամիս իրան, երբ Լեննականում էր, արդեն Գյումրիում էր, ամուսինս իրան գումար էր ուղարկում այդ աղջիկը։ Ես ասեցի, որ ինձ այդ գումարները պետք չէ, ես ուրիշի գումարներով չեմ կարող ապրեմ, գնա աշխատի, բեր երեխայիդ պայ։ Ես չեմ կարողանում էլ։ Ու ես որոշեցի, որ պետք է բաժանվեմ, արդեն էլ հնարավոր չէր այդպես ապրելը։ Ոնց արձագանքեց։ Շատ նորմալ։ Համաձայն ես միանգամից։ Այո, միանգամից համաձայն։ Լենա ջան, բայց ձեր մեջ արդեն հարաբերություններ էլ չկար, ես ինչքան հասկանում։ Չէ, նորմալ հարաբերություններ արդեն չկար, քանի որ ինքը ամեն տարի դուրսն էր, գնում գալիս էր, ոնց որ հույրի պես գալիս էր տուն, գնում էր, գալիս էր տուն։ Սկզբում էլ չկար։ Սկզբնականում էլ այդպես չի եղել։ Իսկ ուր է ձեր ամուսինը, գիտեք։ Ոչ, անցյալ տարի սկիսուրիս հետ, որ սկիսուրս Հայաստանում էր, ասեց, որ ինչ-որ Յակուտիա գնացել է աշխատանքի։ Հոպա։ Ընտանեկան կարգավիճակից տեղյակ եք։ Ոչ, չգիտեմ ինչ կկատարվի իրանց ընտանիքում, ես չգիտեմ։ Կարինե Հակոբյան, ձեր սկեսուրի մասին է խոսքը, ով ապրում է Թուրքիայում և հենց նրա կողքին առողջական ինչպես ինքը ներկացրեց, լուրջ խնդիրներով գտնվում է նաև որդին, այլ ինչ հետաքրքիր մանրամասներ Տիկին Հակոբյանը Կարինե տվեց մեզ հեռախոսազրույցի ժամանակ, նայենք էկրաններին։ Տղան հետը կապ չունի, բայց երեխու հետ կապեր ունի, բայց իրա հետ չէ։ Իրանք իրար չեն հասկացել, ամուսնալուծվել են։ Իմ տղեկը Ռուսաստան է եղել, Լենան այդտեղ է եղել, անընդհատ Ռուսաստան աշխատել է։ Ես իրար չեն հասկացել։
ծախսը։ Ուրեմն տղես աշխատող երեխա եղեն, ինչքան որ կսել են դամնիկի կողքնը եղեն, հեռու եղեն, հիմա ընտակ դուրսն է եղեն։ Ես ուզեցի որ իրանք նորից միանան, բայց ասենը չուզեց։ Իրանք Լենան է մոտիկ չեգավ, երկուսը իրարից չեն հասկացել, բաժնվել են։ Պես անձնական շփումներ չի կրնա ունենա, որովհետև ես իրան բերել եմ իմ մոտս է հիմի ճուշտ եւ ուժում կստանա։ Պարգածը հիվանդանոցն է, հիմքում էլ ես հիվանդանոցում։ Ինքս էլ դեպի նա արդո օպերատա տղա եղե։ Ինչ գուցե եղածնի Լենան ման դե երեքու կողքն է։ Ես իրան համար անբարոյական ոչ մի բան չեմ կանա, հիմի մենակ արդեն իրավունք ունի մեկին հետ կապնվելու, որ կնանա իրան ծանեկը, իր երեխին։ Ես իրավունք չունեմ իրան բարոյականին կպնելու, որովհետև արդեն ինքը դատարանով բաժնված մարդ է։ Ես նույնիսկ Լենային առաջարկել եմ, եթե հարմար մեկը դրդեմ, ոսկը կնանաս ամուսնանաս քեզ ինձանից, կարծես ես երեխու երկու կողմից եմ, ես երաշխավոր եմ, դե երեխուն կրնամ նայեմ։ Չի կրնա օգնե, գումարով չեմ օգնե, բայց ինչ պետք է երեխուն օգնել եմ, ես եմ օգնողը։ Մեր տղան ամսած տարի ամուսնաց է, տղա երեխա ունի, թե ծամսգան երեխա է։ Նա ամուսնացած է, մյուս հարսը շատ լավելի հարաբերության մեջ ենք, հիմա իր մամայի մոտն է, մինչև ասենը հետ կա։ Ձեր նախկին ամուսինն արդեն ունի 6 ամսական նոր երեխա։ Ինձ մի բան հետաքրքրեց, որ ձեր սկեսուրն ասաց, որ գումարով չի օգնում երեխային ձեր որդուն, բայց մնացած ամեն ինչով օգնում է, ինչով է օգնում։ Մնացած հագուստը սնունդը, երբ Թուրքիայից մարդ է գալիս, ամեն անգամ պասիլկա է ուղարկում, ամեն ինչ ուղարկում է։ Ինչ որ երեխային անհրաժեշտ է, երեխան հետ միշտ հեռախոսային կապ ունենք, մենք ես սկեսուրիս հետ միշտ հեռախոսային կապ ունեմ, ամեն ամիս էլ երեխային օգնում ենք։ Իսկ ուր է երեխան այսօր։ Քանի որ ես առավոտյան շուտ գնում եմ աշխատանքի, երեխային գիշերօտիկ դպրոց եմ տվել, դրա համար երեխաս ինձանից ամբողջ օրը հեռու է, ես աշխատում եմ օրական 2000 դրամ, լիմոնադի ցեխը շիշ եմ լվանում։ Գիշերօտիկ դպրոցում է երեխան, բայց նա ինչպես եւ գիշերօտիկի կանոններն են, հա, ամբողջ օրը շաբաթվա աշխատանքային օրերը այնտեղ չէ։ Չէ, օր լինում է, որ գործը շատ ուշ են վերջացնում, երեխան գիշերօտիկում գիշերում է։ Հիմնականում, բայց հիմնականում չի մնում։ Ոչ, ես ամեն օր տանում եմ, բերում եմ, չեմ թողնում, ես առանց երեխայի չեմ կարող մնալ։ Ալեքսը 9 տարեկան է, որքան ժամանակ է նա արդեն այդ հաստատությունում է։ Երրորդ դասարանը 3 տարի գնում է արդեն այդ հաստատությունում։ Այսինքն առաջին դասարանից գիշերօտիկ հաստատություն է գնացել երեխան։ Այո, նասնի անվան թիվ երկրորդ գիշերօտիկ հաստատությունն է։ Այնտեղ շատ լավ նայում են, ամեն ինչով խնամում են, միջև ես աշխատանքս վերջացնում եմ, գնում եմ երեխային տուն եմ տանում։ Հիմա վերադառնանք ձեր թեմային եւ այն խնդիրներին, որոնք դեռ կան։ Զրուցելու համար այդ ամենի մասին եկեք հետաղավար հրավիրենք նաեւ հայրիկին մեր այսօրվա հերոսը՝ Գարուշ Գաբրիելյանը եւս այստեղ է, դիմավորենք։ Բարի երեկո։ Բարի։ Դուք տեղյակ եք Փեսայի աչքը դուրս լինելուն։ Պատկերացրեք, ոչ։ Տեղյակ չեմ եղել, քանի որ 2001 մեկ տվին, որ տները առանք, մի տարվա հարևան ենք մենք, երբ դուրս գնացի ես Հարավստանից աշնուժուն, աղջիկս ամուսնաց ավարտել։ Լանգերով իմացանք, որ հարևանը տղային առ է։ Այսինքն ձեր համաձայնությունը նույնիսկ չի էլ եղել որպես այդ։ Չէ, ես Ինքստիգյան համաձայն չեմ եղել։ Իսկ եթե հարցն էին, կտայիք համաձայնության նշան։ Պատկերացրեք, որ ոչ։ Ինչու՞։ Որովհետև մի քիչ լեփրիկ լագով դեր։ Ան Կբացեք ճակերտները, ես չեմ ուզում այդ բառը կրկնել։ Անվստահ մարդ է։ Չէ, անվստահելի էր։ Անվստահ։ Ինչո՞վ։ Ան պատկերացրեք, հարևան մարդ էր, եթե դուրս ենք գալու, լսում ենք նրա ասածների, արածների մասին, Ինքստիգյան հաստատում է։ Ինչ էր անում, որ կամ ինչ էր ասում, որ այդքան ասում են, որ աշխատում է, բայց գնում ենք աշխատանքի վայր, աշխատանքի վայրում չէր։ Մայրն էլ էր քիչ առաջ ասում, որ աշխատասեր տղա էր, գումար բերող էր։ Դա որպես ծնող հնարավոր է, որ ասեր։ Ինչպես ստացվեց, որ այն տունը, որը ձեզ կապեց բարի ուղիղ իմաստով հարևանության առումով, նախկին ամուսնու հետ,
այսօր ձեր տիրապետության չէ, տակ չէ եւ դուք ապրում եք անհասկանալի պայմաններում, որն էլ որից էլ այսօր զրկված եք կամ զրկվելու առաջ եք կանգնած։ Ինչպես է դա ստացվել, Էնա։ Բնակարանը, իմ բնակարանից համար է խոսքը։ Նախ ինչպես հայրական տանը չեք, այդ բնակարանը, որ մայրիկը գնեց։ Դե հայրական տանը հիմա եղբայրս ամուսնացած է, երկու հատ երեխա ունի։ Եղբայրս հիմա այստեղ Երևանում են աշխատում իրենք։ Դե այնտեղ հնարավոր չէ ապրել։ Ինչպես եք դուք այն տարածքում տեղավորվել, որ 2010 թվականին, երբ հետ եկանք Սկիսուրից մոտից, մենք Թուրքիա էինք գնացել, մի տարի այնտեղ բնակվանք, նախքան ենք վաժանվելս։ Եկանք Թուրքիայից, ապրանք Վարձով։ Մեր հենց նույն շենքի մեջը։ Ամուսինս էս էր։ Այո, այդ ժամանակ ամուսինն ինձ էր։ Թուրքիայից, որ եկանք, առաջի հարկը ապրանք Վարձով։ Վարձի գումարը ինքը չէր կարող տալ։ Տանտերը եկավ, ասեց, ինձ հետաքրքիր չէ, որտեղ ուզում եք գնացեք, դուրս եկեք բնակարանից, որ չեք կարող Վարձը տալ։ Իրանք բարեկամի տուն ունեին, հենց նույն շենքի մեջ էլի։ 7-րդ հարկը։ Ձեր կյանքում ամեն ինչ այս նույն շենքում էր։ Ամբողջությամբ մուր էր այդ բնակարանը, ես մաքրեցի այդ բնակարանը, տուն դարձրեցի նորից նույն ձևի, ասի, կապրենք միջև մի տան հարց լուծենք։ Տանտերը մի քանի վաղտ ապրանք, տանտերը ասեց, որ վաճառելու է բնակարանը իրենց բարեկամը։ Այդ բնակարանից նորից մենք դուրս պետք է գայինք։ Ես գիտեի, որ այդ 9-րդ հարկում բնակարան կա, լքված բնակարան է։ Ամբողջությամբ աղբ էր բնակարանը, ամբողջությամբ։ Հիմա մենք տեսնում ենք այդ աղբանոցը, այս ինչ նկարներ են դեպի ձեր արածն։ Այո, դա բնակարանի նկարներն են, որ նոր հենց սկզբնականում ես մոտեցա մեր նախկին քաղաքապետին, պարոն Ղուգասյանին, մոտեցա, խնդրեցի, ասեց, «Եսպեսի վիճակում ենք հայտնվել, ինչ որ բանով կարող եք օգնել»։ Նա ասեց, «Գնացեք, նայեք, որտեղ ինչ բնակարան կա, հնարավորություն ունիք սարքելու, սարքեք, եկեք ձեզ կորդերավորենք, դուռը, լուսամուտը, ամեն ինչը դրեք, եկեք մենք ձեզ կորդերավորենք»։ Մենք գնացինք, մաքրեցինք այս տվյալ բնակարանը, հարևաններն օգնեցին բոլորով, մաքրեցինք երկու կամազ զիբիլ ենք թափել մեկ այդ բնակարանից։ Պարզապես ապշելի էր, ներսի սենյակը հնարավոր չէր մտնել դրան դեմից։ Մենք մաքրեցինք բոլորով, մի օր տևեց, մինչև այդ ամբողջ մի օր երկու տևեց, մինչև մաքրեցինք։ Քաղաքապետը խոստումը կատարեց, տվեց այս օրինական փաստաթուղթ, որի համաձայն դուք կարող եք տնօրինել այդ։ Տվեցին ինձ օրդեր 2012 թվականին, մի տարի անց ինձ օրդեր ավորեցին։ Կարող եմ ես ընդհատել։ Խնդրեմ։ Պարոն Մուրադյան, ճիշտ ասած, երբ որ ես նայում եմ այն գործի շրջանակում, ինչ որ քաղաքացին բնդում է, այդ օրդեր հասկացությունա եւ ես կարող եմ ասել, որ քաղաքապետը ձեզ լավություն չի արել։ Դա իմ անձնական եւ մասնագիտական կարծիքն է, որովհետեւ երբ որ քաղաքապետը որոշում է կասում, իր որոշման մեջ դες հատկացնում է բնակարան եւ որոշման երկրորդ կետում գրվում է, որ եթե ինչ որ նախկին վարձակալներ հայտնվեն 15-րդ ժամկետում կտրամադրեն, դա արդեն ամեն ինչը փոխում է։ Եվ ասեմ ավելին, դա օրենքին հակասող գործողություն է, որ կատարվել է քաղաքապետի կողմից։ Ես երկու խոսքով նկարագրեմ, թե ինչ է տեղի ունեցել։ 2011 թվականին քաղաքացին դիմել է քաղաքապետան, քաղաքապետանը նրան տվել է ժամանակավոր կացան, ավելի ճիշտ ոչ թե տվել է, լքված բնակարանը քաղաքացին գտել է, ասել է, այստեղ լքված բնակարան է, մարդ չի ապրում, երկար տարիներ, երկրաշարժից հետո սկսած, այսինքն այդ շենքը ըստ էության ամբողջությամբ չէր քանդվել եւ այդպես մնացել էր։ Քաղաքապետը լավ է ներերություն, պարոն Դավթյան, ուրեմն 2012 թվականին քաղաքապետը տալիս է օրդեր։ 2012 թվականին օրդեր հասկացություն գոյություն չի ունեցել։ Բնականային օրենսգրքում է եղել օրդեր հասկացությունը, որը եթե չեմ սխալվում, ուժը կորցրել է 2006 թե 2007 թվականին։ Այսինքն այդ ժամանակ քաղաքապետը ուղղակի իրավունք չուներ բնականը օրդերավորել։ Այդպիսի հասկացություն չկա։ Քաղաքապետը այսինքն ի՞նչ փաստաթուղթ էլ որ տրված է, օրենքից բավական մեծ հեռավորության վրա է գտնվում այն ամենը։ Ես ինչու եմ ասում մասնակի, որովհետև երբ որ ես բովանդակությամբ եմ նայում որոշումը, որոշման մեջ տրված է, որ քաղաքացին մենք հատկացնում ենք օգտագործման իրավունքով, այսինքն վարձակալությամբ, սակայն երկրորդ կետ է ավելացնում, սակայն եթե չգիտեմ որտեղից հայտվի բնակարանի այլ տեր օգտագործող, բայց այդ բնակարանը քաղաքապետանի հաշվեկշրում է, դուք կարող եք յետին մտքով ենթադրել, որ սա պարզապես քաղաքապետանի կողմից ապահովագրում է եղել իրենց քայլերի։ Քաղաքապետանի կողմից պարզապես պարտավորությունների խուսափում է եղել իր, ասեմ ինչու, որովհետև քաղաքացին անօթևան է եղել, նրան լավություն է արել բնակարան է տվել եւ դրանով հարցը լուծել է, տեսեք, ես ձեզ լավություն արեցի ու քաղաքացին միջև իմ էլ պնդում է դա։
Մյուս ընդհանրյալ տերը, որը 1988 թվականին, երբ որ երկրաշարժից 3-7 օր առաջ բնակարանային օրձեր է ստանում, նա չի բնակվում այդ բնակարանին հասկանալի պատճառներով, երկրաշարժը տեղի ունենում, այդ բնակարանը պիտանի չի լինում։ Նա անցնում են 25 տարի, 20-25 տարի, հետո իմանում է, որ այդ իրենց բնակարանը, որը չի քանդվել, նա ունի օրձեր եւ այդ օրձերով կարող է գալ մնալ։ Հիմա քաղաքապետարան մեկ զարգացին մեկ մեղավոր մեղավոր չէ, չէ՞, օրինակ ոչ մեղավոր է։ Քաղաքացին մեղավոր է։ Քաղաքացին մեղավոր է այնքանով, որ պահանջը դրել է այդ բնակարանի վրա, իմ ազդակազմը։ Չէ, ես չեմ խոսում մեր հյուրի մասին։ Ես խոսում եմ այն մարդու մասին, որը օրերից մի օր հայտնվել է եւ ասել է, ես այստեղ տուն ունեմ։ Պարոն Մուրադյան, ես միայն իրավաբանորեն եմ հարցին պատասխանում, ոչ բարոյական։ Միգուցե այստեղ ես իրավաբանորեն եմ խնդրում եմ պատասխանել։ Ես իրավաբանորեն ասում եմ իմ ազդական կարծիքով, քաղաքացին, երբ որ 88 թվականին օրձեր է ստացել, այդ բնակարանում չի բնակվել։ Օրձերը եղել է այն ժամանակ սեփականության իրավունքի հասկացություն չի եղել, դա եղել է պետական սեփական այդ օրձերը այլևս իրավաբանական ուժ չի ունեցել, նա չէր կարող 25 տարի հետո գար, ասել գիտեք ինչ կա, սրան հիման վրա, դա հանձնեք իմ տիրապետմանը, այսինքն ինքը չի բնակեսվել բնակարանը, սակայն նա մտել է դատարան, դատական կարգով, ասել է գիտեք ինչ կա, ես ունեմ 88 թվականի օրձեր, բնակարանի օրձեր, խնդրում եմ դա տվեք ինձ, այս մարդուն վտարեք, որպեսզի հետո ես դա դարձեմ իմ սեփականությունը։ Լավ, եկեք լսենք նաև հակառակ կողմին, խոսքը վերաբերում է Կարեն Մանուկյանին, ով եւ հայտնվել է 88-ի երկրաշարժի հաջորդող 25 տարիներից հետո։ Հայրս Եղիազար Մանուկյանը բնակարանը ստացել է 1988 թվականի նոյեմբերին Աղվանստանում ծառայելուց հետո որպես պարգևատրում, բայց երկրաշարժը խանգարեց, որ մենք տեղափոխվենք բնակարան, հարմար չէր ապրելու համար։ Մի քանի տարիներ, 10 տարուց ավել բնակարանը անտեր մնաց, չբնակեցվեց, որոշ ժամանակ 11-12 թվականից դիմեցինք քաղաքապետարան, որպեսզի բնակարանը սեպականաշնորենք ու տեղափոխվենք բնակարան։ Բայց պարզվեց այդ ժամանակ մի կին է մտել, երեխայի հետ ապրում է այնտեղ, հայցը բավարարում են հորս և որոշվում է, որ ապօրինի տիրապետումից հետ վերադարձնել բնակարանը։ Ինքը մտե աղբն է մաքրեմիջի, պատուան է դրել և դուր է դրել, դադավորին էլ ասեցի, որ պարոն դադավոր կարող է ինքը իր դրած գույքը, ինչ որ դրել է, ռեմոնտ չի արած տանը, նորոգություն չի արած, ասեցի, որ պատուանը և դուրը կարող է ինքը հանի տանի, ես ինքն պետք չի մեզ իր դրած դուրը կամ պատուանը, որ մենք էլ գիտենք, որ այս տունը ունենք, բայց որ 9-րդ հարկն է, պետք է նորոգություն անենք, ջրի և հոսանքի, գազի հարց կար, ֆինանսեր պետք որ կարողանանք տեղափոխվենք, մինչև այս թվականը ի վիճակի չենք եղել, որ գնանք, մաքրենք, երկաթե թուր տնենք, սովորաբար այս թաղամասում վերևի հարկերում տնում են երկաթյա թուր, որպեսզի պես աբորենի չմտնեն բնակվեն, մենք ի վիճակի չենք դրել և այս խնդիրը եղավ։ Մենք նույնիսկ այդ հետ վերադարձնելու հետ կապված չգնացինք, որ այս ցուրտ ամիսներին մարդուն տնից չհանենք, որոշեցինք, որ օրերը թականան նոր մոդենանք իրեն, ասենք, որ ազատի բնակարանը։ Երկու խոսքով ասեմ, ուրեմն պարոն Մուրադյան, իրականում այստեղ ոչ այն քաղաքացին է մեղավոր, ոչ այս քաղաքը, իրականում այստեղ մեղավորությունը տեղական ինքնակառավարման մարմինին է, նախ այդ բնակարանը չի պատկանել քաղաքացուն Կարենին։ Ես իմ գործընկերոջը լրացնեմ, ես գնահատում եմ իրավիճակը նաև սեփականատիրոջ տեսանկյունից, այսօր սեփականատերը հանդիսանում է Գյումրու քաղաքապետարանը, բայց նրա պասիվ դիրքը այս հարցում իմ համար հասկանալի չէ։ Իրավական առումով այսօր մենք ունենք մի իրավիճակ, երբ ոչ հայցվորը, ձեր հակառակորդը, եւ ոչ էլ դուք այս տարածքի նկատմամբ որևէ իրավունք չունեք։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգիրքը անշարժ գույքի հետ կապված ցանկացած իրավունքի ծագման պահ է դիտարկում դրա նկատմամբ իրավունքների պետական գրանցումը։ Այսօր ոչ ձեր հակառակորդը, ոչ էլ դուք այդ իրավունքը չունեք գրանցված։ Օրդերը, որը ինչպես իմ գործընկերը նշեց, օրդերը որևէ իրավական հիմք չի հանդիսանում, ավելին 88 թվականին տրված օրդերի համաձայն բնակարանի օրդերն ստանալուց հետո 15 օրվա ընթացքում բնակարանը չզբաղեցնելու դեպքում այն ենթարկվում է վերաբաշխման։ Այսինքն մենք ունենք փաստարկ առայն, որ այս օրդերը տրամադրելու պահից առ այսօր
այդ բնակարանի նախկին օգտագործողները, այսպես ասեմ, Մանուկյան Եղիազար իր ընտանիքի հետ միասին երբևէ բնակ հանդիսանում քիչ առաջ Կարենը ու լսեցինք չեն բնակվել այդ տարածքում։ Բա ինչպես է ստացվում այդ դատական որոշումը, դա է խնդիրը։ Այսօր դատական ակտը, որը իմ գործընկերը ինձ որոշակյորեն լուսավորեց այդ հարցում, որովհետև համակարգով նայեցինք, ապօրինի է դիտարկել մեր հերոսի տիրապետումը, բայց չգիտես ինչու իրավունքի տեսանկյունից հայցվորի որպես պահանջատեր իրավունքը դիտարկել է օրինական։ Այնինչ կետ, որտեղ նշված է, որ եթե չեն բնակեցվում 15 օրյա ժամկետի ընթացքում, այն ենթակա է վերաբնակեցման, վերաբաշման։ Գները դա ընդհանրապես կապ չունի։ Բնակարանային օրենքը, մեկ րոպե, ուրեմն դա ընդհանրապես կապ չունի, որովհետև խնդիրը նրանում է։ Մենք մի կողմից ասում ենք սեփականատիրոջ մասին, եթե մենք դա ասում ենք որպես գույք, Գյումրու քաղաքապետարանը ինքը դեռևս սեփականատեր չի։ Ինքը պաշտոնապես չի էլ ճանաչել իր սեփականությունը, չի հաշվառել, չի գրանցել։ Այդ դեպքում մենք հենվում ենք միայն կառավարության որոշման վրա տվյալ պարագայում եւ ասում ենք, որ դա Գյումրու ներողություն քաղաքապետարանի սեփականությունն է։ Ինչ վերաբերում է Կարեն Մանուկյանին, որը որ ինքը ի պաշտոն է փորձում էր այս պահին ներկայացնել, որ մենք չենք ունեցել հնարավորություն գնալու, մի նախ պետք է մի հատ էլ պարզել, տեսնենք որևիցե մի պետական ծրագրով Մանուկյանների ընտանիքը փոխադուցվել է այս բնակարանի համար, թե ոչ, դա առաջի հարցերից մեկը։ Երկրորդ հարցը ստեղ առաջա գալիս, 15 օրյա ժամկետում ինքը տեր չի կանգնել իր իրավունքին, ուստի եւ նա չի կարող այդ բնակարանի նկատմամբ որևէ հավակնություն ունենալ։ Հարգելի դուք ինչո՞ւ մեզ հակասեցիք, ես չեմ հասկանում։ Եվ ստացվում է այսպեսի մի բան, որ ընդդեմ մենք սեփականատիրոջ խնդիր ենք լուծում։ Ասեմ ավելին, ուրեմն նայեք, ոչ միայն բնակարանային օրձերը, որ այսօր որևէ իրավական հիմք չունի, ուժ չունի, այլ նաև այն ժամանակվա բնակարանային օրենսդրությունը, քաղաքացիական օրենսգիրքը, երբ որ ընդունվեց 99 թվականին, դեռևս ուժի մեջ էր բնակարանային օրենսգիրքը, այնտեղ նույնպես նշված էր, որ բնակարանային օրձերը այն միակ փաստաթուղթն է, որը հաստատում է վարձակալի օգտագործման իրավունքը։ Սակայն տրման օրվանից նա պարտավոր է բնակեցնել այդ բնակարանը, հակառակ դեպքում նա որոշակի ժամանակից կորցնում է այդ իրավունքից։ Այսինքն այդ քաղաքացին կորցրած այդ իրավունքից այսօր վերականգնում է։ Սակայն ես այդ քաղաքացուն չեմ մեղադրում, ասեմ ինչու։ Ես ինչու ասեցի, որ այստեղ մեղավորությունը ըստ իս դա քաղաքապետարանն է, որովհետև նա մեկ զարկով երկու հարց է լուծում։ Նա պարտավորություն ունի այդ քաղաքացուն, որ իր բնակարանը գուցե եւ չունի պարտավորություն։ Իմ կարծիքով ունի, որովհետեւ երկրաշարժ ոնց հասկացա, երկրաշարժի ուժացի հետ կապված հարց կա, այսինքն այնտեղ նորմատիվային ակտեր գոյություն ունեն, որ պարտավորեն բնակարանով ապահովեն երկրաշարժի ուժած անձանց։ Եվ բնականաբար նա ունենալով այդ պարտավորությունը, ի՞նչ է, բնականային օրձերն ունի, ասում է, արի եղբայր ջան, արի ես բնականը քոնը հինը, ոնց որ ասենք հետ ողորմի անենք, վերցնենք քեզ, այն քաղաքացուն ես գրել եմ մեջը, նախապես այն մարդուն ասել եմ, որ դու եթե այս բնակարանը վերցնենք տան քեզ, նայ հանգած ինչ որ մեկը եթե հայտնվի, ինչ որ մեկը չի էլ ասում ով է, այսինքն ինքն է չգիտի ինչ անում քաղաքապետը, ասում է եթե ինչ որ մեկը հայտնվի 15 օրյա ժամկետում պարտավոր է ազատել։ Իսկ եթե ճիշտ պատահաբար է ինչ որ մեկը լիներ մեզանից որևիցե մեկնում մեկը, դա նշանակություն չունի։ Ես դրա համար ինչ էր առաջարկում քաղաքապետը մեզ։ Հիմա մեր եթերում փոքրիկ դադար, որից հետո մենք կփորձենք հասկանալ, ինչպես վարվել, երբ արդեն կա 2016 թվականին կայացած դատական որոշում, ըստ որի Լենան որդու հետ պիտի ազատի այդ բնակարանը։ Ուզում եք տեսնել ու լսել ավելին, միացեք կիսաբաց լուսամուտների պաշտոնական ալիքին YouTube-ում, սեղմելով այստեղ։ Մարտի 26, ԱՄՆ, Հոլիվուդի Թագլյան հանդիսությունների սրահ։ Family Rescue Fund-ը ներկայացնում է թվով երկրորդ Black and White բարեգործական երեկոն։ Դուք կարող եք փոխել մեկ մարդու ճակատագիր ձեր մասնակցությունը բերելով այս միջոցառմանը, կատարելով նվիրատվություն և անձամբ ներկա գտնվելով բարեգործական ձեռնարկին։ Տեղերն ամրագրելու համար զանգահարեք 818-590-4050, 818-399-6060 կամ այցելեք www.frf.am։ Կհանդիպենք մարտի 26-ին Հոլիվուդի Թագլյան հանդիսությունների սրահում, երեկոյան ժամը 6-ին։ Family Rescue Fund, միասին մենք կարող ենք ավելի։ Միակ լույսը Լենան այսօր պայքարում է որդու 9-ամյա Ալեքսի համար։ Սակիսաբաց լուսամուտներն է, եթե նոր եք մեզ միացել, ծանոթացեք այսօրվա թեմային։
Լենա Գաբրիելյանը 2004 թվականին ամուսնացավ Արսեն Հակոբյանի հետ, համոզված լինելով, որ կկառուցի երազած ընտանիքը։ Սակայն ամուսնությունից 10 տարի անց նրանք ամուսնալուծվեցին և Լենան մնաց մենմենակ իր 9-ամյա որդու Ալեքսի հետ։ Շիրակի մարզի Գյումրիի քաղաքապետարանի թույլտվությամբ Լենան որդու հետ մնակություն հաստատեց Բուլվարային թաղամասի 4-րդ շենքում։ 2 տարի անց նրա դռների առաջ հայտնվեց ոման Կարեն Մանուկյանը, ով հայտարարեց, որ ինքը բնակարանի սեփականատերն է։ Ինչու է այսօր Լենան կանգնած դրսում հայտնվելու խնդրի առաջ, ինչպես է գոյատևում նրա ընտանիքը և ինչու Լենայի նախկին ամուսինը չի մասնակցում որդու կյանքին, կիմանաք երկրի TV1 Talk Show-ի տաղավարում։ Միակ լույսը կիսաբաց լուսամուտներից ներս վերադառնալով առաջարկում եմ Գյումրու Բուլվարային թաղամասի 4-րդ շենքի բնակիչներից ևս մեկին այստեղ հրավիրենք։ Լյուբա Գրիգորյանն է գալիս։ Բարի երեկո։ Դուք երբևէ այդ տանը մարդ տեսել եք, մինչև Լենային, ով բնակվել է։ Ոչ։ Որ թվականից եք դուք ապրում այնտեղ։ 2000 թվականից։ Դուք ինչ իրավունքով եք հայտնվել այնտեղ։ Ես Ռոյմաշ թաղամասից տեղափոխվել եմ Բուլվարային թաղամասը։ Ո՞վ է ձեզ տվել իրավունք այդ շենքում ապրելու։ Ես հաջախագի դիմել եմ մեր քաղաքապետին, պարոն Ղուգասյանին, ասել է՝ Տիգին Լյուբա ջան, իմանալով իմ երեխայիս առողջական վիճակը, որ հնարավոր չէ Տոմիկի մեջ ապրելու, Տոմիկս այրվել էր։ Կներեք, ես ձեզ ընդհատեմ, ավելի կոնկրետ, սեփականության վկայական ունեք այդ բնականում, որ հիմա բնակվում եք։ Ոչ։ Ունեք քաղաքապետի որոշում, որի հիմա վրա բնակվում եք այդտեղ։ Որտեղ ունեմ։ Կա շենքում ինչ-որ մեկը, որ ունի սեփականության վկայական։ Հա, մամայինքս։ Որոնք գնել են։ Այո, որոնք գնել են։ Ու հին առողջները։ Ես կարծում եմ, ով էր որ ունի այդ օրձերներ ունի, մի օր միգուցե հայտնի այն կարգավիճակում, ինչ որ դուք եք այսօր հայտնվել այդ կարգավիճակում։ Այսինքն նույն Տիկին Լուբան կարող է այդ կարգավիճակում հայտնվել։ Եթե ճիշտ ասած, օրձերները տված են միևնույն ձևի, այսինքն միևնույն որոշման հիման վրա, որ ձեզ տալիս են օգտագործման հետո, եթե իսկապես այդպես է, տարածված երևույթ է, բնականաբար մի օր մեկը կհայտնվի նույն ձևի և կասի, գիտեք ինչ կա, տալիս եմ։ Դրանով քաղաքապետանը խուսափում է իր պարտավորություններից ապահովելու այն նախկին քաղաքացիներին բնակարաններով։ Եվ ձեզ, թեև ես ձեզ մի բան էլ ասեմ, դուք նախապես իմացել եք, որ այդ բնակարանը դուք վերստում եք, որտեղ որոշումը կարդացել եք, գիտեք, որ դուք եթե ինչ-որ մեկը հայտնվի, դուք կստեղության համաձայնություն եք, պետք է ազատեք այդ բնակարանը։ Եվ ես մի խորհուրդ ունեմ ձեզ. Եթե այնուհանդերձ դատական ակցիաներով այսօր գործը գտնում է վերաքննիչ դատարանում և կարծում եմ բավականին, չեմ ուզում անուններ տամ, կարծում եմ հակառակ դիրքորոշումը կհայտնի վերաքննիչ առաջի ակցիանի համաձայն։ Եթե այնուհանդերձ մնա այնպես ինչպես որ կա, այսինքն բնականա ձեր տիրապետությունից դուրս գա, այդ դեպքում ես ձեզ խորհուրդ կտամ անհիմն հարստացման հիմքով դիմել այն սեփականատիրոջում բնականը կանցնի, որովհետև դուք տարիներ շարունակ բնականում կատարել եք անբաժանելի բարելավումներ և այդ բնականը բերել եք կարգին վիճակի։ Այո։ Ես ուզում եմ մենք ծանոթանանք նաև Ալեքսի հետ, ում համար համենայնպես գոնե Լենան պնդում է, որ այսօր պայքարում է։ Ալեքսի, ևս այստեղ է, դիմավորենք դրան։ Բարև Ալեքս, ուրախ եմ քեզ տեսնել։ Կասես, ինչով ես զբաղվում դու ամբողջ օրը։ Ենթադրում եմ դասի ես գնում, հետո դասերը են պատրաստում քեզ հետ։ Գիտես, կողնորոշվել ես արդեն ինչ ուղղությամբ ես շարունակելու։ Ինչ մասնագետ ես դառնալու։ Ինչ։ Զինվոր։ Զինվոր ես դառնալու։ Ինչի՞ ճուտ։ Հայրենիքն ես ուզում պաշտպանել։ Բայց նկարում ես, գիտեմ շատ լավ, և նաև գրում ես սուսերամարտի։ Որոշել ես թրով կռվել որպես զինվոր։ Հա՞։ Ալեքս ջան, ինձ ընկերներ ունես, Ալեքս։ Այո։ Դպրոցի ընկերներն են։ Ես շփվում եմ իմ ընկերների հետ՝ Գևորի, Հայկի, Էդգարի, Թադուլի եւ Արշակի։ Աղջիկ ընկերներ չունես։ Աղջիկների հետ չես խաղում։ Լավ։ Ալեքս ջան, իսկ քո ամենաուրախ օրը ո՞րն է եղել, կարող ես ասել։ Լավ, այսպես հարց ես տամ, ի՞նչն է քեզ շատ ուրախացնում։ Իմ ծնունդը։ Ծննդյան տարեդարձը։
Որովհետև նվերներ է ստանում ծննդյան տարեդարձին, թե որ շատ մարդիկ են ձեր տանը հյուր գալի, կամ ինչ-որ տեղ է գնում, չգիտեմ։ Ինչ-որ տեղ են գնում։ Ինչ-որ տեղ է գնում ու երևի նվերներ եք ստանում, հա՞, նվերներ է ստանում։ Իրականում անկեղծ հաղորդման ընթացքում ապշած եմ, որովհետև բացարձակ մեր քաղաքացիների իրավունքները, սեփական իրավունքները չճանաչելու արդյունք է այս ամենը, արդեն մեր փորձագետները ասացին այդ մասին։ Պարզապես ուզում եմ ամփոփել նրանով, որ մշտապես, երբ որևէ գործարք ենք իրականացնում, լինի վառ օրինակ այս դեպքը, եւ ես վստահ եմ, որ մեր հերոսուհին որոշումը չի կարդացել երբեք եւ ստորագրել է բոլոր փաստաթղթերը միայն մի մտքով, որ ինքը կունենա իր գլխին հարկ եւ դրսում չի մնա։ Պարզապես ուզում եմ, որ բոլորս հասկանանք, որ բոլոր փաստաթղթերը ստորագրելու ժամանակ մենք պետք է հստակ կարդանք դրանք եւ հասկանանք, թե ինչ ենք ստանում եւ ինչպես ենք հետո դրանից հետո պատասխան տալու։ Ռուսները մի արտահայտություն ունեն, որ թարգմանաբար հիմա պիտի ներկայացնես, ձուկ չեղած ժամանակ ռակնել է ձուկ։ Այս դեպքում, երբ որ մարդը ապրելու տեղ չի ունեցել, գտել են պատեր, որոնք կարող են տուն դառնալ, որևէ փաստաթղթի եւ որևէ կետի, կարծում եմ, որ սովորական մանավանդ մեր իրավագիտակցության բացակայության հանրապետության քաղաքացի ուշադրություն չի դարձնի։ Դու ասացիր, որ քո սիրած տոնը քո ծնունդն է։ Ենթադրում եմ, որովհետև դու այդ օրը նվերներ ես ստանում։ Արի, ես քեզ մի փոքրիկ նվեր տամ, հետո ինչ որ քո ծնունդը չի։ Լավ։ Յուրաքանչյուր տղա գիտեմ, որ սիրում է ֆուտբոլ, ես քեզ ֆուտբոլի դաշտ դեռևս նվիրելու հնարավորություն չունեմ, բայց ֆուտբոլի սեղան նվիրելու հնարավորություն հաստատ ունեմ։ Շնորհավորում եմ քեզ։ Սա կիսաբաց լուսամուտներն են, առողջ ու երջանիկ եղեք, միասին փորձենք գնալ դեպի լավը։ Այսօր այսքանը, կտեսություն։ Ինչ էստեղ կատարվում, ես չեմ հասկանում։ Ուղեղ ունեք դուք։ Ուրեն նայեմ պատկան մարմինները, խայտարակություն, խայտարակություն։ Ուզում եք իմանալ ավելին, միացեք կիսաբաց լուսամուտների պաշտոնական ալիքին։ Սեղմելով, այ այստեղ։